շատ վատ վիճակում էր, իր գլուխն էր վնասվել սնայպերից, աղջիկ ծննդյան օրը գնացել էի ու ձերքը բռնած խնդրում էի, ասում էի խնդրում եմ գոնե ես օրը մի հրաշք գործի, բժիշկները ասում են քեզ դա թվացել ա ուղղակի, բայց ձեռը շարժեց փոքր աղջիկաս, որ ասում ենք ինչ ես դառնալու, որ մեծանաս, ասում ա զինվոր, ասում եմ խի, ասում ա որ գնամ պապայի սպանողին, ես ես սպանեմ։ Քիչ-քիչ տալով դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։